պատմությունը ոչ միայն կարդում են, ուսումնասիրում են, այլ պատմությունը նաև ստեղծում։ Մեծ երազանքները հեշտ չեն լինում։ Օրինակ, կան պրոյեկտներ, որոնք բառից բուն իմաստով 5 տարի չարչարվում ենք։ Ես անձամբ ասենք, այս վերջերս հա չափում եմ, ասում եմ 4-5 տարի Յուքոմի հետ կապված պրոյեկտեր։ Շատ կարևոր է, որ դու կարողանաս ինչ-որ մի բան կիսես։ Մեծ պրոյեկտները մեր ընկերությանը տալիս են հույս, երանդ ու մոտիվացիա մեր աշխատակիցներին։ Ոնց որ ֆիլարմոնիկ նվագախումբ լինի, Galaxy-ն այդ դիրիժորությունն է անում, տարբեր ինստրումենտների նվագողներին փորձում է կարգավորել, բալանսավորել, լսել իրանց, շատ կարևոր է մուզիկան լսել եւ փորձել իրանց կարգավորել եւ ստանալ այդ խմբով մի հատ ճիշտ ստեղծագործություն, որը հենց մեր բիզնեսն է։ Ես կարծում եմ, որ Galaxy-ն մի հատ շատ կարևոր օրգանիզմ է, որը հնարավորություն ունի Հայաստանում շատ պրոյեկտներ ստեղծի։ Ինքը իսկականից հնարավորություն ու ցանկություն լինի, որտեղ մենք այսօր բազմաթիվ պրոյեկտներ ունենք, նոր, հետաքրքիր ու դժվար ժամանակներ, ոչ դժվար մեր համար չկա, մենք առաջ ենք գնում։ Ես վստահ եմ, որ Galaxy-ն ունի պատասխանատվության մեծ բաժին Հայաստանի, հայ ժողովրդի, հայ հանրության նկատմամբ, ինչու, որովհետև այսօր դեֆակտո փաստացի ունենալով 2000-ից ավել աշխատողներ, Galaxy-ն այդ հավաքական, հա, կառավարող, մտածող, որոշում ընդունող այդ մարմինը պետք է ամենավարքյան գիտակցի, որ ինքը իրավունք չունի թույլատնելու իր աշխատանքի էֆեկտիվությունը, որտեղ Galaxy-ի որոշումների էֆեկտիվությունից կախված է հազարավոր աշխատակիցների, իսկ եթե դա տարածում ենք նաև ընտանիքների վրա, հազարավոր, նույնիսկ տասնյակ հազարավոր մարդկանց ամենօրյա կյանքի որակի վրա։ Տեսեք, Galaxy-ն սիրում է շարունակականություն, նոր պրոյեկտների շարունակականությունը եւ փորձել հնարավորինս մտնել այն ինդուստրիաներում կամ այն բիզնեսներում, որտեղ որ մենք տեսնում ենք շուկան ունի դրա կարիքը։ Չեմ թաքցնի, իրոք շատ դժվար պահեր են եղել։ Եղել են պահեր, երբ որ այնց գայթակղությունը հանձնվելու շատ մեծ է եղել։ Երբ որ հասկացել ես, երբ որ ստեղծվել է առաջ տպավորություն, որ իրոք անելանելի վիճակը, որ թերևս քեզանից կախված ամեն ինչ արել ես։ Ես կարծում եմ, որ դժվարությունները նորմալ են, բոլորս սովորական մարդիկ ենք, սխալվելու տեղ ունենք ու առանց այդ խնդիրների հետաքրքիր չի լինի, մենք չենք սովորի ուղղակի։ Դրա համար այդ խնդիրները նրա համար են ոչ թե որ ընկճվենք, որ նեղվենք ու ասենք, «Սա վերջացավ ամեն ինչ», հակառակ, առաջ գնանք, բայց այդտեղից դասեր քաղենք։ Սև գոտին դա նույն սպիտակ գոտին է, որը երբեք չի հանձնվել։ Այսինքն սա ցույց է տալի, որ նույնիսկ սպիտակ գոտին հանգիստ կարա դառնա սև գոտի, դրա համար պետք է շարունակական պարապել, մարզվել եւ չհանձնվել։ Երբեք չհանձնվել, երբեք չփոշմանել ինչ որ անցածում չես արել կամ չես իրագործել, փորձել անցածից քաղել երևի ավելի շատ դասեր և փորձել հնարավորինս նայել ապագան։ Պատասխանատվություն ոչ թե ծանրացնում է, այլ ավելի պարտավորեցնում, ինչու՞ չավելի մոտիվացնում է, այլ ավելի առաջ գնալու համար։ Այն հնարավորությունը, որ բիզնեսում կա, այդ ազատությունը, անսահմանափակ մտքեր, որ դու կարող ես մտածես, անես, սխալվես, այդ հնարավորությունը, որ տված է բիզնեսում, կարծում եմ ոչ մի տեսակի մասնագիտությամբ ես դա չէի կարող ունենալ և իրականում ես ապրում եմ դրանով, ոնց որ դա իմ արյունն է։ Հայրենիքի հանդեպ սերը պետք է ուղղակի բարեր չի։ Ես կարծում եմ, որ ամեն մարդ իր արած գործով պետք է ցույց տա ինչքան է սիրում իր հայրենիքը։ Մեր գործունեության ու ստեղծած բիզնեսների 90-ից ավել տոկոսը Հայաստանում, այսինքն մեր հիմնական շահերը Հայաստանի Հանրապետությունում են, ու ես դրանով հպարտ եմ։ Պատմությունը ոչ միայն կարդում, ուսումնասիրում են, այլ նաև ստեղծում են։ Այդ ընկալում են ամեն անգամ գալիս է ու հասկանում ես, որ չես կարա հանձնվես, ուղղակի դու չես կարա, իրավունք չունես հանձնվել։